Առաջը դիչղտան։ Բայ շղթանը դիչ առաջ, առաջը դիչղտան։ Ես եմ ապել, լսի եք շղթան, ես կեզից լավ մասնակիցորեն։ Շատ լավա, հետ գնա, հետ գնացեք։ Տղեք, հետ եք գնում։ Բանը ասե համար իրան։ Հարգելի հեռուստադիտողներ, ոստիկանության զորքեր, ավտոբուսներ այս պահին արտգործ նախարարության շենքի Առաջ շղթան, շղթան առաջ, հրթունեք ծաղըտ առաջ շղթան, շղթան առաջ դիք, շղթան առաջ հլը։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին արտգործ նախարարության շենքի առջև մեծաթիվ ոստիկանության զորքեր, ավելի ճիշտ ավտոբուսներ բերվեցին, ամենայն հավանականությամբ այսպես արվեց, որ Սերգեյ Լավրովը արտգործ նախարարության շենքից հեռանալիս չտեսնի, թե ինչպես են Երևանում ընդունում նրան եւ ինչ բողոքի գործողություններ, ինչ պաստառներով են բողոքի ակցիա իրականացնում քաղաքացիները նրա այցի։ Զուգահեռաբար ոստիկանները փորձում են դարձյալ հրելով ակցիայի մասնակիցներին հեռացնել ահա այս հատվածից, նշեն, որ այստեղ են հասել նրանք արտգործ նախարարության շենքի մոտից։ Տղեք, դեպի այն կողմ, ընդիս մի քանի օքի բերեք, որտից մի անգամից բրթենք, հարուտ։ Տղեք, դեպի այս կողմ բրթենք։ Ֆաշիստի, գոնից Արմենիա, Լավրովի միցա, ֆաշիստ, Արմեն իչացու, Բրտեք սաղինակ! Մեկան եք գազ տանեք! Միջիտ մարդկանց ճզմում։ Մարդկանցին չեք ճզմում, չեմ հասկանում։ Դեպի աջ է թունեք հլը։ Ես թուրքեն իրանք թուրքեն, որ դու թուրքենի կարող եք դենց անել, բամոթած ես։ Արգելի մասկանի չեմ ճշտում Թուրքենի կարող եք դենց անեք դու։ Այս տարեք ների շղթան։ Ուղեկցեք դենց անեք դու։ Այս տարեք։ Խաղաղ ցույց այցի։ Էցի խաղաղ ցույց է, իրավունք ունեն իրանք։ Բրտեք առաջ։ Առաջ բրտեք։ Բրտեք պայն։ Էցի խաղաղ ցույց է։ Առաջ եկեք։ Պարոն ոստիկան, խաղաղ ցույց է։ Էս ինչ ես անում։ Առաջ բրտեք, ուղիղ առաջ։ Այսինքն
Շղթա տվեք առաջ։ Կարևորը բրդելն է, Բայ է։ վրացված ստանա։ Ավելի պաշտոն մնացեք, պաշտոն ստանալու։ Շղթա տվեք։ Պաշտոն ստանալու։ Շղթա տվեք։ Այո, առաջ միջև բանկ։ Միջև բանկ առաջ։ Շղթա տան։ Հարգելի հեռուստադիտողներ, տեղեկացնեմ, որ արտգործնախարարության շենքի մոտ ոստիկանական ավտոբուսներ բերվեցին, 4 ավտոբուս այս պահին այստեղ է տեղակայված, բացի այդ մեծաթիվ ոստիկանական ուժեր կան, կարմիր սև բերետավորներ, նրանք քաղաքացիներին հրելով տեղափոխեցին արտգործնախարարության շենքի մոտից այն բանից հետո, երբ հրահանգեցին մի փոքր ներքևում իրականացնել բողոքի ակցիան, ամենայն հավանականությամբ, որպեսզի Սերգեյ Լավրովը ականատես չլինի, թե ինչպես են նրան ընդունում եւ ինչ բողոքի ակցիա իրականացվում նրա դեմ, եւ այդպիսով ոստիկանները, քանի որ ակցիայի մասնակիցները չենթարկվեցին ոստիկանների այդ պահանջին, նրանք ակցիայի մասնակիցներին հեռացրին եւ հիմա բավականին հեռու են նրանք արտգործնախարարության շենքի մոտից։ Լավրով ծրագրի հերը ամիջի։ Լավրով տարույց ծրագրի։ Առաջ եկեք։ Հայաստան տախին առաջ։ Առաջ եկեք։ Առաջի շղթա եք տալիս։ Ներողություն, կներեք։ Ձեզ հետաքրքիր չի ուր եք բրդում մարդկանց։ Առաջ եք եթում, շղթա եք տալիս, վայս կը շղթա տվեք, շղթա եք անում ներքև, առաջ, տղեք շղթան առաջ, առաջ շղթան, շղթան առաջ շղթան, հագիս տղեք, հագիս, շղթա եք տալիս, հագիս, շղթան կաղաց հագիս առաջ այդ ու, հագիս շղթան տվեք, շղթա եք տալիս, տղեք շղթա եք տալիս տեք, տղեք շղթա եք տալիս, շղթա, տղեք շղթա եք տալիս, շղթա պահած, Ուղեք ծուվեք տուն մարդկանց։ շղթան պահած, տղեք երկոքի մարդամենում մնացած առաջ, շղթան առաջ, մնում ամոտը, շո, թող կարեմ, երկոքի մարդեք մնում, Ձեզ լավ չեք զգում, հա։ Չէ, շատ լավ եմ զգում ինձ։ Վատ եմ զգում իրանց համար։ Իսպանսկի ստիտ գիտեք, չէ ինչը։ Իրանց համար ամաչում եմ։ Ու մեր ՆԳՆ-ի համար եմ ամաչում։ Ըստ ձեզ ինչու հեռացրին ԱԳՆ-ի շենքի մոտից։ Ուզում են Ռուսաստանի մոտ լավ Երևան, լավ աչքով նայ իրանց Ռուսաստանը։ Այ դրա համար։ Ձեզ ուզում էին այստեղից էլ տեղափոխել այլ վայր, հա, այն կողմ տանել։ Նշանակություն չունի իհարկե ստեղ կամ այնտեղ նստելը։ Ուղղակի ես իմ քաղաքում ուզում եմ ստեղ նստեմ, այդքան բան։ Լավ, իսկ ձեզ։ Իշտում եք մայթ, բոլորը մայթ են իշտում, կայնում են մայթում։ Ներողություն, որոշել եք քաղաքացիներին ուղեկցել տուն։ Տղեք, վայ, Կարապետյան, այստեղից շղթա տվեք։ Որտեղ կարող եք։ Այստեղից կարեն հենց դից շղթա տվեք, այստեղ շղթա տվեք։ Շո, դից արդեն տվեք։ Երեք, մի ձախ նայեք, հեռացրեք կայնեք շղթան, հեռացրեք կայնեք շղթան, իրար թև մետե։ Հարգելի հեռուստադիտողներ, ակցիայի մասնակիցներին, որոնք իրենց բողոքի գործողությունն, խաղաղ գործողությունն ընդ որում իրականացնում էին արտաքին գործերի նախարարության շենքի մոտ տեղափոխեցին դիմացի մայթ, այս պահին նրանք կենտրոնական բանկի մոտ են գրեթե, ոստիկանները մի քանի պատով փորձում են շղթա կազմել, ամենայն հավանականությամբ, որպեսզի քաղաքացիները նորից հնարավորություն չունենան վերադառնալ արտգործնախարարության շենք, որտեղ մոտավորապես 1 ժամ առաջ սկսվել է Հայաստանի եւ Ռուսաստանի արտգործնախարարների առանձնազրույցը, Սերգեյ Լավրովը Հայաստանում է
եւ այդ առանձնազրույցից հետո նաեւ նախատեսվում է Հայաստանի վարչապետի եւ նախագահի հետ հանդիպում։ Հանուն Հանրապետություն կուսակցությունն էր Սերգեյ Լավրովի այցի ընթառաջ այցի ժամանակ եւ այսօր հանդիպման ժամանակ բողոքի ակցիա կազմակերպել, նրանք պաստառներով էին արտգործնախարարության շենքի մոտ եւ բացի այն, որ ոստիկանական մեծաթիվ ուժեր են կենտրոնացված Պահեցի, բղավեցի, անհրաժեշտ ուղերձները հնչել են, Ռուսաստանը պիտի ամեն վայրկյան իմանա, որ դավաճանել է հայ ժողովրդի կենսական շահերը, Ռուսաստանը պիտի իմանա, որ մենք շատ լավ տեղյակ ենք, որ իրենց գործուն մասնակցությամբ ադրբեջանցիների հետ թև-թևի տված մասնակցել են Արցախի հայաթափմանը, Արցախի էթնիկ զտումներին, որ իրենք սադրել են եւ հրահրել են հարձակում Հայաստանի սուվերեն տարածքի վրա եւ 2021-22 թվականների հարձակումները Հայաստանի սահմաններին ուղղակի ծրագրված եւ սադրված է եղել Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանը հիբրիդային պատերազմ է իրականացնում Հայաստանի նկատմամբ, պատերազմ իրականացնում են թշնամիները, պատերազմ հակառակորդներն են իրականացնում, մենք եկել ենք ասելու, որ Ռուսաստանը գործող իշխանությունները Ռուսաստանի, դրանք թշնամական ռեժիմի ներկայացուցիչներ են, դրանք դավաճաններ են, մարդասպաններ են եւ մենք չենք պատրաստվում ուղակի այսպես արամարել նրանց այցերը, նրանց ցանկացած այց բարձրաստիճան արժանանալու է այս վերաբերմունքին եւ մենք որևէ պահի չենք լռելու։ Պարոն Բաբաջանյան, իսկ ինչով եք խանգարում այս արարողությանը, որ ձեզ հրեցին Չգիտեմ ինչով, ոստիկանության գործողությունները դուք տեսաք, ոստիկանները հավանաբար սովոր են, որ իրենց քարերով, հայոյանքով վերաբերվեն, մենք այդպես չենք վարվելու, մենք հարգում ենք մեր ոստիկաններին, անկախ նրանից, թե նրանք ինչ գործողություններ են իրականացնում, այդ թվում նաև ապօրինի գործողություններ, մենք մեր ուղերձները կարծում եմ հասցրինք համապատասխան վայրեր, Մոսկվայից մինչև Սիկտիվկար եւ բոլոր այն հատվածները, որտեղ հիմա ցնցումներով հետևում են մեր ակցիային, ոստիկաններին նաև շնորհակալ եմ այս ակցիային, փոքրաթիվ մեր ակցիային, անհրաժեշտ հնչեղություն ապահովելու համար, շնորհակալություն, ծափահարություններ մեր ոստիկաններին։ Ապրեք ոստիկաններ, ապրեք անհրաժեշտ հնչեղությունն ապահովելու համար։ Պարոն Բաբաջանյան, տեսանք, որ նաև ընթացքում ոստիկանական զորքերի մեքենաներ եկան եւ դրանք ընդհանրապես թաքցնելու համար էին մեր տեսադաշտը, ուղղակի որպեսզի գլխավոր մարդասպանը մարդկության այսօր նաև մասշտաբով տերորիստը, որտեղ մեր համոզմամբ Ուկրաինայում տեղի ունեցողը իրական ցեղասպանություն է, իրական ահաբեկչություն է ուկրաինական ազատարար ժողովրդի նկատմամբ, որպեսզի չտեսնի, թե ինքը ինչ պաստառների եւ ինչ կարգախոսների է արժանանում, մարդասպան Պուտինը եւ մարդասպան Լավրովը ամեն տեղ, այդ թվում նաեւ իրենց կարծեցյալ այսպես կոչված ռազմավարական դաշնակից, եթե իրենք կարծում են Հայաստանում չպիտի տեսնեին, այսուհետ տեսնելու են ամեն առիթով, առաջիկայում Մատվիենկոն է գալու Հայաստան, նույնը ավելի հուշկու ակցիաներ են անելու, որպեսզի շպրտենք իրենց դեմքին իրենց իրական անվանումը, իրենք դավաճան, իրենք մարդասպան, իրենք հայատյաց ուրեմն գործիչներ են եւ մենք որևէ վարքանի չենք լռելու եւ իրենց դավաճանության մասին անընդհատ բարձրաձայնելու ենք։